Սիրո տոներից մինչև մարտի 8-ը Իդեալ համակարգում ստացեք լրացուցիչ 8% զեղչ սալիկների ամբողջ տեսականու համար։ Պահքի շրջանում ճիշտ եք ասում, չի կարելի ագրեսիվ հայտարարություններ անել, Տիկին Գալստյան։ Ես ուզում եմ ուշադրություն հրավիրել ձեր ելույթի սկզբի հատվածի ու վերջի հատվածի վրա։ Սկզբում եկաք ասեցիք, որ իմաստազուրկ է, բովանդակազուրկ է, որևէ խնդիր չի լուծում։ Վերջում ասեցիք, որ եկեղեցին մայրաթոռը հայտարարել է, որ ինքը ավելի խստացման կողմ է եւ համաձայն է, բայց ավելի շատ խստացնենք։ Ես իհարկե մատի ու մատանու արանք չեմ մտնի եւ հարցնեմ ինչու է ինքը ավելի խիստ բովանդակազրկություն առաջարկել, բայց ես կպաշտպանեմ իմ նախագիծը եւ ես չեմ կարծում, որ բովանդակազուրկ է, առաջարկում եմ իսկապես կողմ քվեարկել, որովհետեւ սա մի եզակի կետ է, որտեղ հանդիպել են էլ ընդդիմությունը, իշխանությունը, մայրաթոռը, բարենորոգման խորհուրդը եւ պիտի որ հաշտ լինեին։ Գործընկերս Ջուլիետա Ազարյանը խոսեց 1 միլիարդ ներդրման մասին վերջին տարիներին կառավարության եկեղեցաշինության ոլորտում 1 միլիարդ դրամը 3 միլիոն դոլարը գիտեք ինչքան է, հարգելի գործընկերներ, ճիշտ այնքան, ինչքան դաշնակցական Լևոն Մկրտչյան գողացել է պետությունից դրամային արտահայտությամբ։ Ու եթե ինքը մեր բախտը բերել է, որ ինքը ոչ թե մշակույթի նախարարն ա եղել, չգիտեմ, բախտ բերել է իհարկե, այստեղ մի քիչ ճոխ բառ է, այլ կրթության նախարարն ա եղել, դպրոցներից ա գողացել, ոչ թե հուշարձաններից այդ 3 միլիոն դոլարը։ Ու ես, օրինակ, չգիտեմ արդյոք այդ 26 անշարժ գույքի մեջ եկեղեցիներ կան, որոնք ապօրինի գույք են հանդիսանում Լևոն Մկրտչյան պատկանող, բայց վստահ եմ, որ կրթական ոլորտի ինչ որ կազմակերպությունների եւ հաստատությունների հաշվին ա դա տեղի ունեցել։ Ուղղակի այդ առումով եմ ասում, որ եթե չկան, որ դուք ասում եք չկան նման նախադեպեր, չկան, որովհետեւ ոնց որ ձեր ներկայացուցիչը այդտեղի նախարար չի եղել։ Եթե լիներ, կարող է լիներ։ Շնորհակալություն։